Ադրբեջանի եւ Հայաստանի էներգետիկ համակարգերը աներկբա եւ միանշանակ միանալու են իրար, հայտարարել է Փաշինյանը Ազգային ժողովում երեկ։ Բացատրեմ, թե ինչ է տեղի ունենում, որն է սրա տնտեսական մասը, որն է քաղաքական ազդեցությունները եւ ինչ մեծ ընդհանուր գործողության մաս է այս ամենը։ Եվ այսպես, 2025 թվականի օգոստոսին Հայաստանը ԱՄՆ-ի հետ ստորագրեց հուշագրեր։ Հուշագրերը ներառում են էներգետիկ ոլորտը, ներառում են նաև ատոմային էներգետիկան, հուշագրերը ներառում են նաև կիսահաղորդիչ կոչվածները, semiconductor են անգլերեն ասում, չիպերը, որ օրինակ Թայվանն է շատ հայտնի դրանով, դրանք ներառում են AI-ը, այսինքն artificial intelligence ասվածը, արհեստական բանականություն, Հայաստանում նման կենտրոններ ստեղծելը։ Թվում է, թե այս հուշագրերը շատ լավն են եւ հայ ժողովուրդը պետք է ոգևորվեր դրանից, ասեր, էս ինչ լավ է, կան, չէ, քաղաքական ուժեր կան, գովք են անում, ասում են, շատ լավ է, ԱՄՆ-ը մեր տնտեսությունը կզարգացնի։ Եկեք ես ձեզ պատմեմ այն ամենը, ինչ ձեզ ոչ ոք չի ասում եւ դրանք ինչեր են ներառում եւ ինչ ռիսկեր։ Նախ էներգետիկ մասով։ Հայաստանը գիտենք, որ էներգետիկ մեծ կախվածություն ունի Ռուսաստանից։ Նույնիսկ մեր ատոմակայանը մենք ինքնուրույն չենք կառավարում եւ Ռուսատոմ, Ռոսատոմ ռուսական պետական ընկերությունն է դա կառավարում։ Եվ Հայաստանը այս հուշագիրը երբ ստորագրել է ԱՄՆ-ի հետ, այնտեղ նախատեսված է, որ լինելու են small modular reactors, այսինքն ԱՄՆ-ը մեր հետ գործակցությունը այդ մասով տեսնում է small modular reactors։ Դրանց հզորությունը, արտադրողականությունը մինչև 300 մեգավատ է։ Համեմատության համար ասեմ, որ Հայաստանում ներկայում գործող ատոմակայանը, որը ունի երկու բլոկ, դրանցից յուրաքանչյուրը ամեն բլոկի 407.5 մեգավատ հզորություն ունեն։ Այսինքն ընդհանուր առմամբ 815 մեգավատ հզորություն ունի մեր ատոմակայանը, որը արդեն շատ հին է եւ կիսով չափ է գործում։ Եւ ինչ որ պահի նախատեսվում է նորը ունենալ։ Հիմա, եթե այս ծրագիրը ամերիկացիների հետ լինում է, ապա այդ ատոմակայանը կփակեն եւ մեզ կդնեն ինչ որ փոքր ատոմականների հույսին, որոնց ի դեպ արտադրողականությունը ավելի ցածր եւ ավելի թանկ է էներգիան լինում։ Այս պահին, սկսած 2018 թվականից, Թուրքիայում կառուցում է շատ մեծ 1200 մեգավատ հզորությամբ կայան, որի կառավարումը ամբողջությամբ տարիներ շարունակ իրականացնելու է հենց Ռոսատոմը։ Ծրագիր է, որը կոչվում է BOO, մասնագետները գիտեն ինչ է, Build, Own, Operate։ Այսինքն ռուսները իրենց փողով կառուցելու են, կառավարելու են, հա, այդ ամենը եւ թուրքերը կարողանալու են, եթե ընթացքում ուզենան ձեռք բերել ինչ-որ մասնաբաժին, ունենալ դրա 49-ից ոչ ավել տոկոս։ Բա թուրքերը, որ ամերիկացիների հետ գործընկեր են, ռազմավարական ՆԱՏՕ անդամ դաշնակից, բա ինչի՞ են ռուսներից օգտվում։ Է, պարզ չի պատասխանը։ Աշխարհում ամենալավ որակով արդյունավետ ատոմականներ կառուցողը ռուսներն են։ Սա բացարձակ ճշմարտություն է, ինքնուրույն տարբեր աղբյուրներով նաև կտեսնեք։ Ադրբեջանը ինչի են ուզում կապեն հայկական ցանցին, երկու հիմնական պատճառ ունի։ Պատճառներից մեկը տնտեսականն եմ ասում, Թուրքիային էներգիա մատակարարել, Ադրբեջանով նաև Հայաստանից։ Երկրորդ պատճառը այն կենտրոնները, որոնք Հայաստանում ԱՄՆ-ը ուզում է ստեղծել, արհեստական բանականության եւ այդ չիպերի արտադրության, դրանք մեծ էներգատար ռեսուրսներ են պարունակում։ Քաղաքական մասը սրա նա է, որ Հայաստանին ուզում են Իրանի եւ ռուսականի էներգետիկ աղբյուրներից ընդհանրապես կտրեն, որ Իրանում շատ էժան էներգետիկ աղբյուրներ կա, մենք գիտենք, եւ մեզ պատրաստում են դրանից կտրել եւ դրա համար նաեւ հիմիկվանից արդեն փորձում են Ադրբեջանից բենզին բերել, էժան բան ցույց տալով, որ թե լավ է, այնինչ մենք կարող ենք Պարսկաստանից շատ ավելի էժան վառելիք բերել։ Հիմա ասեմ արհեստական բանականության այդ թվային գործարանների կենտրոնների եւ չիպերի արտադրության խնդիրները որոնք են։ Այո, դրանք որոշակի տնտեսական ակտիվություն կարող են բերել Հայաստանին, որոշակի աշխատուժ կարող է որոշակի գիտելիքներ ստանալ։ Բայց դրանք այնպիսի գործունեություն են, որ այն ինչ որ պահ, երբ որ դա Հայաստանից դուրս գա, այդ մարդիկ հետը գնալու են։ Ռուսաստան ձեզ օրինակ, երբ սկսեց ռուս-ուկրաինական պատերազմը, բոլոր այդ IT եւ բարձր տեխնոլոգիայի մասնագետները, որ աշխատում են եվրոպական եւ ամերիկյան ընկերությունների հետ, կամ տեղակայվեցին Հայաստան, կամ Վրաստան, կամ ընդհանրապես գնացին այլ երկրներ։ Միլիոնից ավել մարդ, շատ կարևոր ռեսուրս։ Հիմա այսինքն այդ օգուտը, որ ասում են Հայաստանին կտան, դա շատ հեղեղուկ է ժամանակավոր, եւ քանի որ դրա գլխավոր նաեւ կառավարման կենտրոնները մնալու են ամերիկյան, այսինքն այդ գիտելիք ու կարողությունը մեզ չեն էլ տալու։ Մյուս մասը սրա, ինչու է Հայաստան ընտրել ԱՄՆ, հարց կտաք, Թայվանը կա եւ այլն, այո, ԱՄՆ-ը փնտրում է երկրներ, որպեսզի դիվերսիֆիկացնի, Թայվանի հույսին չմնա, հատկապես երբ Չինաստանը ուզում է վերցնել Թայվանը։ Այստեղ խնդիրը տեսեք ինչն է։ Բոլոր այն տեղերում, այն քաղաքներում, այն երկրներում, որտեղ կան artificial intelligence այդ գործարանները, մարդիկ պարբերաբար փողոցներ են դուրս գալիս եւ բողոքի ցույց են անում։ Գիտեք ինչու։ Այդ կենտրոնները ահավոր մեծ ծավալի ջուր են սպառում։ Ջուր, որը անդառնալի է գնում, այսինքն դա այն ջուրը չի, որ օրինակ Արարատում ջրի ֆերման օգտագործեց, էլի հետ գնաց միջավայր լցվեց, թեկուզ կեղտոտ, բայց կգնա տարբեր շերտերով կանցնի, ինչ որ պահին էլի մաքրված մենք կկարողանանք կորզել այդ ջուրը։ Ոչ, այդ ջուրը, այդ գործարանները մեծ, եւ այդ չիպերի գործարանն է շատ մեծ ծավալի ջուր օգտագործում լվացման գործընթացը այդ արտադրության պրոցեսներում։ Եւ այդ artificial intelligence կենտրոնները, այդ data կենտրոնները, որոնք այդ կառավարման կենտրոնները, որ մշակում են տեղեկատվությունը, մեծ տաք էներգիա են գեներացնում, շատ տաքանում են, ջերմանում են եւ դրանք սառեցվում են ջրի գոլորշիացման միջոցով, այսինքն ջուրը անդառնալի երկինք է բարձրանում եւ այդ տարածք չի վերադառնալու։ Հայաստանը գիտենք, որ նաև այդ նույն արևմտյան աղբյուրների գնահատականներով անապատացման գոտում է գտնվում։ Այսինքն, չնայած մենք քաղցրահամ ջրի մեծ պաշարներ ունենք, բայց քանի որ այնքան անբաշար ենք, չենք կարողացել նորմալ կառավարել, տվել ենք ֆրանսիացիներին, հիմա էլ ինչ ասես անում են, մենք ձախողել ենք երկրում ստեղծելու ցանց, որ հավասարապես ջուրը կբաշխեր եւ նաև կզարգացնենք գյուղատնտեսություն։ Ինչ է ստացվում, որ այդ ջրի պաշարները անդառնալի սկսելու են պակասել երկրից, անդառնալի նշանակում է տասնյակ տարիներ դրանց չեն վերադառնալու։ Մենք գյուղատնտեսության անկում է լինելու։ Գյուղատնտեսության անկումը տեղից հիմա շարունակաբար, եթե նայեք, հնա-կշռում վերջի 10 տարվա մեջ առնվազն գյուղատնտեսության բաժինը շարունակաբար փոքրանում է։ Ավելի է փոքրանում։ Սա իր հետևից բերելու է, իր հետևից անապատացման մեծացման, որ իր հետևից բերելու է հիվանդությունների շատացման, Հայաստանի գյուղատնտեսության անկման, ներկրվող կամ տեղի քիմիաներով արտադրվող ջերմոցներից գյուղատնտեսական մթերքի մեծացման, ինչը էլի կրկին իր հետևից բերելու է տարբեր հիվանդությունների, եւ այս ամենը, հայր ջան, իր հետևից բերելու են անդառնալի հետևանքներ, կրկնում եմ, մեր շրջակա միջավայրին, առանց այդ էլ վատ վիճակում են, մեր առողջությանը, մեր սերունդներին։ Եվ սա է իրական հետաքրքրությունը ամենի, այս տարածաշրջանում տեղակայելու, մեր երկրում մասնավորապես տեղակայելու նման գործարաններ։ ԱՄՆ-ում, եթե դուք տեսնեք, Տեխասում հիմա կա, Google-ը ունի այդպիսի թվային մեծ կենտրոն, այնտեղ պարբերաբար խնդիրներ են առաջանում։ Առանց չափազանցության ԱՄՆ-ում միայն այս ուղղությամբ տասնյակ միլիարդ լիտր ջուր է անդառնալի կորում։ Հələ ԱՄՆ օվկիանոսներ ունի, ինչ որ ձևով կարող է ինչ որ պահի գործարաններ սարքել, զտել այդ ջուրը, օգտագործելի դարձնել։ Մենք ջուր չունենք, մեր այդ անուշամ ջուրն է։ Այդ էլ ձեռնեցս առան, վերջ։ Մենք Արցախը անդառնալի կորցրեցինք, մարդիկ այլևս չեն կարողանա վերադառնալ երբեք այնտեղ, եթե այս գիծը շարունակվեց։ Եթե մարդիկ համաձայնվեցին, եթե դուք, հայ ժողովուրդ, համաձայնվեցիք այս ամենին, ինչ որ պահի ձեր պապերի հողը, հայրենիքը խլած, տները խլած, իրենց ընտանիքները սպանածների սերունդները գալու են ձեր երկրում, ձեր հարևանությամբ տուն առնեն, դուք էլ իրենց հետ բարեկամական շփվելու եք։ Եթե սա է ձեր ուզածը, բոլորիս ուզածը սա է, ես միայնակ կամ եւս 10 մարդ սրա դեմ չենք կարող անել։ Այս ամենի համատեքստում օրեր առաջ հրապարակվեց այդ միջանցքի մասին թուղթը, գործողությունների ծրագիրը Նախիջևան-Ադրբեջանին կապող, սրա մասին զրույց ունեմ, դա էլ նայեք։ Երեկ նախագահը ԱՄՆ-ի հայտարարում է, որ Ադրբեջանի հետ ռազմավարական գործընկերությունը զարգացնելու, նաև ասում է, որ Ադրբեջանին տալիս են ռազմական տեխնիկա նավերի տեսքով, բրոնեժիլետի եւ այլն է գրում, չի ասում մնացածը ինչ է։ Եւ այն մարդիկ, որոնք ասում են, ա, տեսեք, ռուսը մեր գործընկերն է, Ադրբեջանին զենք է ծախում, հիմա Ամերիկան է մեր գործընկերը, էլի Ադրբեջանին զենք է ծախում, էս սրա մասին էլի բան չեն ասի, դե ձեռ չի տալիս, երևի այդ քարոզչական գործիք են իրենք, դե որովհետեւ նման ասողները։ Հիմա տեսեք, այս ամենի ֆոնին, այս աղետալի վիճակների մեջ Հայաստանին աջ ու ձախից քաշքշելով բոլորը ուզում են օգտագործած լինեն, բայց քաղաքական ինֆանտիլությունը Հայաստանում այն աստիճանի է, որ Փաշինյանը իր բացահայտ ու բաց օրակարգով հանդես է գալիս եւ ասում է մեր գլխին ինչ ա բերելու, այսինքն այս թուրքականացման ճանապարհը, բայց իրան հակադրվող ուժերը այդպես էլ հստակ ու պարզ օրակարգով հանդես չեն գալիս, ասեն թե Այս ամեն ինչը ոնց ենք մենք դիմակայելու, ինչն է սրան հակադրվողը։